Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Եվ անգամ գործի քննության սկզբնական փուլում պետք է ձեռնարկվեն քայլեր այդ վտանգները կասեցնելու նպատակով։ Հիմա Ադրբեջանը, հասկանալով, որ դատարանները եւ իրավական ձևակերպումները կարող են բեկումներ մցնել այս գործընթացում եւ արգելափակել պատկերավոր ասած, հա, ադրբեջանական ավարի լեգիտիմացումը, սկսել են ճնշում գործադրել Հայաստանի իշխանությունների վրա, որպիսի նրանք հրաժարվեն միջպետական հայցերից։ Եվ այն մոտեցումը, որ Հայաստանն էլ հավասար հիմունքներով կհրաժարվի հակառակը, Ադրբեջանն էլ կհրաժարվի Հայաստանի դեմ հայցերից, ամենևին էլ տեղին փաստարկ չէ, որովհետև մենք չունենք սիմետրիկ վիճակ։ Եթե երկկողմանի ագրեսիա լիներ, երկկողմանի հանցագործություններ լինեին կամ զավթումներ լինեին, երկկողմանի էթնիկ բնաջնջումներ լինեին եւ երկու կողմերը հավասար իրավիճակի նկատմամբ հավասար մոտեցում ցուցաբերեին, միգուցե սա ընդունելի կլիներ, բայց մենք ցանկանում ենք ոչ հավասար ասիմետրիկ սիտուացիայում ունենալ հավասար լուծումներ, ինչը անխուսափելիորեն ծնելու է անարդարություն։ Իրավական գործընթացների ներկությունների մասով նշեմ, որ կան ատյաններ, որտեղ դիմող կարող է լինել միայն պետությունը, օրինակ ՄԱԿ-ի միջազգային դատարանում կողմ չեն կարող լինել անհատները, եւ սա էապես ազդեցություն ունենա իրավական գործընթացների վրա, օրինակ ռասիստական խտրականության ձևերի խնդիրներ, անհատները, դուժողները, նրանց ընտանիքների անդամները չեն կարող ներկայացնել ՄԱԿ-ի դատարան, որը համաշխարհային դատարանն է, եւ նրա կողմից ընդունված ակտերը ոչ միայն ունեն իրավական պարտադրականություն, այլ կարող են գեներացնել բավականին լուրջ քաղաքական ճնշում հենց ՄԱԿ-ի մակարդակով։ Թերևս գործողությունների հնարավորություն կա մարդու իրավունքների եվրոպական դատարանում, որտեղ եւ միջպետական եւ անհատական գանգատների հնարավորություն կա, ինչևից այս պայմաններում էլ մենք կարծում ենք, որ վնասները էական են լինելու, ուստի պետք է ձեռնպահ մնալ նման գործընթացներից։ Շատ լավ։ Երկրորդ թեմաներին անդրադառնանք, եթե ոստենք ձեր հարցերին, եւ կուզեի անդրադառնալ Պագուշի սահմանամերձ գյուղերի բնակության իրավունքներին, եւ ինչ այդ իրավունքի ապահովման ինչ մարտահրավերներ եք տեսնում այս պահին, այսօր։ Առաջնային իրավունքը կարծում եմ հենց անվտանգային է, որը կապված է նրանց ֆիզիկական գոյության հետ, ցանկացած ներխուժում այս անձանց դարձնելու է նաև ռազմական թիրախներ, եւ այստեղ մենք կարող ենք ունենալ էական մարդկային կորուստներ, բայց ես կարծում եմ, որ սրանից զատ նաև այլ խնդիրներ գոյություն ունեն, ինչպես գիտեք, ադրբեջանական զորքերը մշտապես ունենում են այնպիսի տեղակայում, երբ վերահսկողության տակ են վերցնում կենսական նշանակություն ունեցող օբյեկտներ, դրանք կարող են լինել, հա, ջրամատակարարման ջրամբարներ, էլեկտրակայաններ կամ բնականոն կյանքի համար անհրաժեշտ ենթակառուցվածքներ, ինչպիսին օրինակ դպրոցները, հիվանդանոցներն են, եւ ըստ էության այս կենսական նշանակության օբյեկտները թիրախավորելով պարտադրում են բնակչությանը լքել իրենց բնակավայրերը, եւ իհարկե այստեղ գույքային իրավունքների խնդիր է ունի, այս անձինք ունեն պաշտպանված սեփականության իրավունք, ինչու ոչ նաև սեփական բնակավայրում ապրելու իրավունք, այս խնդիրը նաև առկա է արցախցիների մասով, անկախ նրանից, թե Արցախի հետ կապված ինչպիսի քաղաքական լուծումներ կարող էին տրվել, այնտեղ գտնվող հայերը իրենց բնակավայր վերադառնալու, այնտեղ ապրելու, իրենց էթնիկ ինքնությունը պահպանելու իրավունք ունեն, եւ այս ամենը ամբողջովին տեղավորելի է միջազգային իրավունքի ներքո։ Որը սա ճիշտ է։
Կարծում եմ սրանք են հիմնական իրավունքները, եթե երաշխիքներին անդրադառնանք, այստեղ լավ նորությունը այն է, որ այս տարածքները գտնվում են Հայաստանի միջազգայինորեն ճանաչված սահմանների շրջանակում, մարդու իրավունքների այս խախտումները կարող են որակվել նաև հանցագործություններ միջազգային, որոնք ընդդատյա են միջազգային քրեական դատարանին, եւ Հայաստանի Հանրապետության կողմից Ռոմի ստատուտի վավերացումը հնարավորություն կտա արձագանքել այս խախտումներին, խնդիրը ներկայացնելով միջազգային քրեական դատարանի ուշադրությանը։ Իհարկե մենք այստեղ ունենք նաև այլ բնույթի հարցեր, որոնք իրենց մեջ ունեն նաև քաղաքական տար, որքանով Հայաստանը վավերացումից զատ իրական քայլեր կձեռնարկի միջազգային քրեական դատարանը այս տարածաշրջանում գործողության մեջ դնելու համար։ Ասեմ, որ միջազգային քրեական դատարանը ավելի կոշտ և ներազդող մեխանիզմ է ի համեմատություն միջազգային արդարադատության դատարանի, այն առումով, որ այնտեղ քննարկվում է պետության պատասխանատվության խնդիր, իսկ միջազգային քրեական դատարանում բարձրացվում է անհատների քրեական պատասխանատվություն, և որպես կանոն այդ անհատները բարձրաստիճան քաղաքական և ռազմական ղեկավարություն են, և եթե Հայաստանը գտնվում է ճնշումների ներքո, որպեսզի հրաժարվի պետության պատասխանատվություն ենթադրող մեխանիզմներից, կարծում եմ վախը այնքան մեծ է, որ նրանք Հայաստանի իշխանությունները ձեռնպակ կմնան այնպիսի իրավական գործընթացներից, որի արդյունքում Ադրբեջանի ղեկավարը կամ նրա անմիջական ենթակայության ներքո գործող այլ կարևորագույն պաշտոնյաներ հայտնվեն միջազգային քրեական դատարանի առջև։ Այս առումով մենք խոսում ենք տեսական երաշխիքների մասին, բայց գործնականում դրանք կյանքի կկոչվեն թե ոչ, կապված են նաև Հայաստանի հանրային իշխանությունների կամ արտահայտությունից։